2018 թվի մայիսի 8-ն է, Թավշյա շարժման օրերը կամ սիրո եւ համերաշխության հեղափոխությունը։ Երկրի ղեկավարը Սերժ Սարգսյանն ապրիլի 23-ին արդեն հրաժարական էր տվել։ Իսկ այս օրը երկրի վարչապետ դարձավ ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը։ Հիմա իլիկում ենք, այստեղ շատ արվեստագետներ էին հավաքվում ու հատկապես ձախ արվեստագետները։ Սա նկարիչ Կարեն Օհանյանն է, Շիզը։ Շիզին իլիկի մասին կինոյից կհիշեք, այն որ կամերան ձեռիցս վերցրեց ու սկսեց ինքն ինձ նկարել։ Այս արվեստագետ Արտակ Գևորգյանն է։ Արտակին էլ բաժանումների մասին ֆիլմում եք տեսել։ Ֆիլմի նկարահանումները այս օրերին էին եղել ու Արտակն այդ ժամանակ ֆիլմ չմտած հատվածում սենց մի բան էր ասել։ Հեղափոխություն է եղել ու հետո ինչ կան։ Ինչ ուզելու անելու սահմանն է, ասի 23, հենց 23-ից ես իմ ուրա ասել։ Հա։ Բայց էլի մեկը անելու է այդ նույն բանը, նենց չի որ մինչև 23-ը ինձ խանգարում է։ Սա էլ արվեստագետ Արթուր Պետրոսյանն է, Լոմը։ Իլիկը նկարելուց Արթուրին էլ էի նկարել, բայց ֆիլմ չմտավ։ Երեք արվեստագետներն էլ նախորդ իշխանության օրոք ակտիվ էին փողոցային, քաղաքական արվեստում կամ արվեստ և ակտիվիզմի մեջ։ Շիզն ու Լոմը արտ լաբորատորիա խմբի հետ, Արտակը հակահարվածի հետ։ Ազգային ժողովի դարպասն էին ներկել, նախագահին տորթ էին նվիրել, ասելով, որ հրաժարական տա։ Նախագահականի մոտ Gangnam Style էին պարել, ստվարաթղթե տանկով Արտակը խփել էր ԱԱԾ-ի դռանը, խերժիքսույի պլակատ էին ցուցադրել Սերժ Սարգսյանի դեմ, բանվորի արձանի, ինքնասպան զինվորի գրաֆիտի էին արել, ոստիկանության բռնության թեմաներով գրաֆիտիներ կային լիքը, անարխիզմի բովանդակությամբ կային, ու իհարկե հակառուսականությունն էլ անպակաս էր։ Ու կար չզսպվող ըմբոստի պատկերը, բայց իշխանապոխությունից հետո ըմբոստը ոնց որ զսպվեց։ Երբ հացադուլից մահացավ Մհեր Եղիազարյանը, չընդունելով իր դեմ քրեական մեղադրանքը, ըմբոստը զսպված էր։ Զսպված էր, երբ ոստիկանները ցուցարարների էին քարշ տալիս։ Զսպված էր, երբ վարչապետը դատարանները շրջափակել տվեց, որովհետև դատավորն իր սրտով որոշումը չէր կայացրել։ Զսպված էր, երբ այն դատավորների դեմ արշավ սկսեցին ու գործ հարուցեցին, որոնք կրկին չէին կատարել վարչապետի ցանկությունն ու կալանքից ազատել էին երկրորդ նախագահին։ Դատարանները ենթարկեցնելու նպատակին սահմանադրական դատարանի 3 դատավորների ազգային ժողովի քվեարկությամբ հերացրին, արվեստն էլի զսպված էր։ Զսպված էր, երբ Իրանի սահմանը փակել էին կորոնավիրուսի պատճառով, իսկ վարչապետն իր թիմով Իրանի հարևանությամբ սահմանադրական դատարանի դեմ էսպիսի բազմություններով հանրահավաք էր անում ու ասում. Կորոնավիրուսը չի վտանգավոր, այդ կորոնավիրուսը դրանք են իսկական, որ միջև հիմա մեր պետական համակարգի օրգանիզմը, այդ այդ կորոնավիրուսներին իրար հետ հատիկ-հատիկ պինցետով հանելու ենք, տնական արաղով բան անենք, դեզինֆեկցիա անենք։ Զսպված էր, երբ տնային սահմանափակումները հանվեցին այն օրը, երբ Հայաստանում կորոնավիրուսից ամենաշատ մահն ու նոր վարակման դեպքերն էին եղել, ու արդյունքում Հայաստանում կորոնավիրուսից 1213 մարդ է մահացել։ Համեմատության համար Հարևան Վրաստանում 19 մարդ է մահացել։ Կորոնավիրուսը չի վտանգավոր։ Ձախ արվեստագետները զուսպ էին, երբ պետությունն անցավ հարուստների շահերի զբխող համահարթ եկամտահարկմանը։ Զուսպ էին, երբ պարզվեց, որ ոչ թե նախկին իշխանությունն էր մեղավոր, որ երկրում աղքատություն կա, այլ աղքատները։ Աղքատությունը ոչ միայն սոցիալ տնտեսական երևույթ է, մարդու աղքատությունը առաջին հերթին էստեղ է։ Չի կարող մարդը, որևէ մարդը, որ այստեղ աղքատությունը չի հաղթահարել, ինչ ուզում է սարանը չի հաղթահարի։ Ու այդ մտածողությամբ վարչապետը գյուղացուն ու Մաքսայինի աշխատողին այսպես նվաստացրեց. Մեր խնդիրը այն է, որ վագոն տնակը մենք մի մնամ։ Կի վարչապետն է քո տունը սարքել։ Առողջ տղամարդը կգա, ուրիշ առողջ տղամարդու կասի բան, իմ տան հարցը լուծի, իմ հացի հարցը լուծի։ Բա մեր հացի հարցը ո՞վ անուծի։ Այո, դες լախած կանգնած ես, իմ ձևերը լախած հրոշը կցելես, կտանես կլվանաս, աշխատավացիցդ կծածես, սյուք սարքես, հա՞։ Ու կտնես գլխավերը, դե՞ղա։ Ու հետո դիմում կգրես կդնաս վերջից։ Զախարվեստը զսպված է, երբ պատգամավորները, նախարարները աստղաբաշխական պարգևավճարներ են ստանում։ 10 ամսում պատգամավորներին բաշխվել է 1,900,000 դոլար, մի երկրում, որտեղ նվազագույն կենսաթոշակը 55 դոլարը։ Պարգևավճարը ստացել օրինակ այս պատգամավորը,
Անկամ դուք բերեիք կառավարության ծրագիր, որտեղ գրված կլներ մեկ նախադասություն, ամեն ինչ շատ-շատ լավ է լինելու, ես վստահելու եի ձեզ եւ կողմեի քվեարկելու։ Կամ այս պատգամավորը։ Հայկական դատարանը տարիներ շարունակ բավականին անհաղորդ ու սառը կառույց է եղել։ Ես ինքս որպես քաղաքացի ես երբեւե ինձ հաղորդակից չեմ զգացել այդ մասին։ Բայց դուք համանդրական դատարանի լիազորությունները գիտեք, դուք ինչու պիտի իրեն հաղորդակից գայք։ Դուք վճռաբեք դատարանին ձեզ հաղորդակից զգացել եք։ Այս պատգամավորն էլ է ստացել։ Միպի զեկույցում կանանց մասին խոսել երկու տողով, այն էլ նշելով, որ կինը մարդ է, այն էլ արժանապատիվ, սա անթույլատրելի է։ Տենց շատ են, նախորդ 105-ի փոխարեն հիմա 132 են։ Արվեստը զուսպ է նաև, երբ վարչապետը չհրաժարվեց իր գերլիազորություններից, բայց այդ գերլիազորությունները վերացնելու խոստումով էր եկել իշխանության։ Չափից ավելի լիազորություններ են կենտրոնացված վարչապետի ձեռքում, սուպեր վարչապետական համակարգը պետք է գոյություն չունենա, դա կարծում եմ աներկբայ է և բխում է մեր երկրի շահերից։ Դուք գնալու եք ձեր իշխանության փոքրացմանը, նվազմանը։ Ժողովրդավարության պայմաններում, լեգիտիմ իշխանության պայմաններում սուպեր վարչապետական համակարգ չի կարող լինել։ Եվ արվեստը զուսպ է, երբ սիրո և համերաշխության կարգախոսով իշխանության եկած վարչապետ նատելություն է տարածում։ Պարկեցնել ասֆալտերի։ Կներեք, ելի կրկնեմ, ոչ միայն ասֆալտին կփռենք, այլ պատերով կտանք։ Դռների տակ վնգստում են, որ եկեք մեզ տիրություն արեք։ Եվ դուք այդ շնաբարոդ դուրսպրծուկների վնգստոսն եք լսելու։ Վնգստացող դատավորների հերթն է գալիս։ Հեսա Սահմանադրական դատանի հերթը կգա կորոնավիրուսային դատանի, որ բացիլի հատկանիշ ունեցող քաղաքական եւ հասարակական ուժերի քաղաքական իմաստով մահվան դերերի Որոշեցի մի հատ փորձեմ հանդիպել Շիզի, Լոմի ու Արտակի հետ, որ ֆիլմ նկարեմ ու տեսնեմ, թե ինչ ա եղել արվեստի ու ակտիվիզմի հետ։ Լսի ջիգյալ, սենց մի հատ պրոյեկտ եմ անում, այդ արվեստ եւ ակտիվիզմ, մինչեւ հեղափոխություն ու հեղափոխությունից հետո, ինչ էին անում հայ արվեստագետները ու հիմա ինչ են անում կամ առհասարակ անում են, չեն անում։ Եթե դու համաձայն լինես, որ քեզ հետո նկարեմ, պայմանավորվենք ու բան, զրուցենք միասին։ Պայմանավորվենք։ Հա։ Հա, ստերելի եմ ասել։ Լսի, կայֆ։ Հա։ Ոնց է բան, չայխանայի թեմանա, չէ՞։ Չայխանայի, հա, չայխանա։ Հարաշա։ Հա, մերսի, լավ։ Հայաստանի կինոգործիչներից մեկը, որ բաժանումների մասին նախկինների քրոնիկան ֆիլմը նայեց, ասաց, որ փնթի եմ աշխատում։ Ճիշտ ասումը, հստեղ էլ մոռացել էի ձայնը միացնեի։ Բայց հիմա կասեմ, թե ինչ էի ստեղ ասում։ Ուրեմն այս պատը իմ մանկության գրաֆիտիի պատն է։ Տենց մի 10-11 տարեկան կլինի, երբ նոր-նոր էի սկսել ռեփ լսել, սենց գրում էի։ Հիփ-հոփ, Թուփակ, դե ու իհարկե ֆաքյու։ Ում էր ուղված ֆաքյուն, չգիտեմ, բայց այս ֆաքյուի միջոցով կարանք արվեստի սահմանում տանք, որ արվեստը մանկության հետաքրքրությունների աճն է, այսինքն հենց ֆաքյուն աճում ա ու հասցեատեր ա գտնում, դառնում ա արվեստ։ Բնականաբար արվեստի այս սահմանումը այս ֆիլմի հետ ա բռնում, ուրիշ ֆիլմի համար ուրիշ սահմանում կբռնի։ Մինչև տղերքին հանդիպելը որոշեցի քաչալանամ, որովհետև մարդիկ կային, որ հանուն հեղափոխության քաչալացել էին, ես էլ հանուն ես ֆիլմի կքաչալանամ։ Ապելավ լս պասը չէ փոշմանուցի, դու չէ թեթևացում ազրս։ Չէ մի վեր կյան։ Լուրջ։ Հա, հա, դու չէ փոշմանուցի պետի չքաչալացել։ Դավ է։ Չիշ չէ։ Ոնց ես էր։ Որ քաչալացնես, հետո չես կարա թեթևացնես, չէ։ Կարամ։ Ոնց։ Իհարկե ոչ։ Դրանում չթեթևացի։ Հիմա բացատրեմ, թե ինչ տեղի ունեցավ, ինչու չքաչալացա։
Երբ քաչալանում ես, էլ չես կարա մազերդ մի քիչ կտրես, բայց երբ մի քիչ կտրում ես, էլի կարաս քաչալանաս, եթե ուզես։ Նույն ձև էլ հեղափոխությունն է։ Երբ իշխանությունը քոքից կտրում ես, էլ ձև չունես մի քիչ դզմզելու, եթե ավելի վատ իշխանություն է եկել։ Դամ է վերջի բանի դես։ Չէ, վերջի բանի շատ լավ է։ Ձերի հետ ես ու Հայկոն էլ մի հատ համատեղ գործ արեցինք։ Հմ։ Շատ լավ է։ Այս ճիշտ արեցին, որ չքաչալացան։ Չէ։ Ստեղից սկսվում է ֆիլմի ծախսերը։ 4000 դրամ գնաց մազերը կտրելուն։ Ճանապարհածախսից լավ է պրծել եմ։ Հեծանիվով եմ գնում ստեղ ընդեղ։ Ու հիմա թեթև գլխով ու հերթով կգնամ արվեստագետների մոտ։ Արթուրին, որ հանդիպեցի, ռեմոնտի մեջ էր։ Արթ լաբորատորիան էին ռեմոնտ անում։ Արտակը պապայա դարել։ Երեխու համար կաթասարքում։ Քեզը սարքեմ ու։ Կարենն էլ, որ հանդիպեցի, շաններ ման տալիս։ Հիմա չես այդ, չէ։ Մի ոպե, դու ասպես ինչա արվեստը, դու հարցը մի ոպե բան արա, էլ իմ էր կոնկրետ տացրա։ Ասենք արվեստը լրի ուրիշ բանա, որովհետև ակտիվիզմը լրի ուրիշ բանա։ Ախի են ասում, արվեստ և ակտիվիզմ։ Դա կապիտալիստական երևույթ է ինձ թվում։ Դու արտ ակտիվիզմով չես զբաղվում։ Ես ակտիվիզմ ինչ, ակտիվիստ ինձ չեմ համարը երբե։ Իսկ քո այդ քաղաքական գործերը ինչ են։ Հեղանակացություն։ Արվեստի միջոցով քաղաքականություն իրականացնել, իշխանության գալ, սեփական իդեաները առաջ բրդել, ձևավորել միջավայր։ Իշխանության գալ, նկատի ունեմ իրականացնել այն պրինցիպները, որ դու որոնց հետևում ես, ու դա միայն կարելի է, երբ որ իշխանության կամ գտնում են այն ուժերը, որոնք քեզ են ներկայացնում։ Մանիֆեստ կա, կարող եք կարդալ։ Ես միշտ եմ։ Միացեք մեզ փողոցային արվեստի համար, իշխանապողության համար, ազատության համար, ինքնուրույն լինելու համար, միայնակ չմնալու համար, ազատ արտահայտվելու համար, այս մեկը լավ չի կարդացում, խաղաղության համար։ Ազգային ժողովի դարպասը ներկում էր, ի՞նչ էր։ Ունի ընդվզումը, ոսկե գույնը, արթագույնի, հատկերացեցի։ Չէ։ Դե գույնի ընդվզումը հենց այդ բուրժուազիա քանդերն է, եթե գույնով ես ընդվզում։ Իսկ հիմա դրա կարիքը չկա։ Հիմա շատ բաների կարիք կա։ Հիմա մի քիչ դրայվն է կորել արտաքինի, քաղաքականության մեջ արտաքինից, որովհետև ոնց որ իշխանության եկել են այն մարդիկ, ում հետ պայքարի մեջ ես եղել, այսինքն այդտեղ դրայվը վերանում է, այսինքն այդ հակասությունը, այդ լարվածությունը, որ կա նախկին թշնամանքը ու պայքարը։ Ես գաղափարները դեպրեսիայից խուսափելու համար, երազները իրականացնելու համար, երազանքները կներես, հիշողությունների համար, այս մեկը էլի չեմ կարողանալ։ Ես էլ ոգեշնչվեցի ու որոշեցի, որ մի արվեստի գործ, գույնի ընդվզում, քաղաքականության իրականացում կամ մի մանիֆեստ էլ ես անեմ։ Այս սփրեյից կապույտ ունեք։ Ինչ արժի։ 1000։ Ֆիլմի ծախսերին ևս 1000 դրամ ավելացավ։ Ինչ
Իսկ վարդագույն կա։ Հա, ռոզվի։ Մի հատ է ռոզվի, էլի։ Մի հատ էլ 1000 դրամ ավելացավ։ Մերսի շատ։ Ջոց։ Էլի որպես օրթոդոքս մարքսիստ լինելով պետք է միշտ պաշտպանել թեկուզ այն լիբերալ ուժերին, որոնք ավելի պրոգրեսիվ են համեմատած նախկինների հետ։ Ինչ նկատի ունես, ինչն է պրոգրեսիվը, Նիկոլ։ Ահա, թեկուզ այն, որ ինքը ենթարկում է հասարակության կարծիքին։ Այդ դեպքում մի հարց, ինչի Արմեն Սարգսյանը մինչև հիմա նախագահ։ Ասի, Արմեն Սարգսյանը նախագահ է, որովհետև ընտրվել է նախկին Վանիկովից։ Բայց Նիկոլը ասում էր, որ քաղաքացիություն չունի ընդդիմադիր ժամանակ, հետո ասաց, որ ցույց է տվել։ Հիմա մենք նախագահի թեկնածու ունենք, որը հրաժարվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, Մեծ Բրիտանիայի հպարտ քաղաքացի։ Ցայր ասում ան, նաստայաշի։ Պարոն Սարգսյանը իր հետ բերել էր նաև փաստաթղթեր այն մասին, որ ինքը Մեծ Բրիտանիայի քաղաքացիությունը կորցրել է 2011 թվականին։ Նիկոլ Փաշինյան։ Ցույց տվեմ արդեն, հիմա փաստ։ Ես ցույց տվեմ։ Հիմա Նիկոլին է ցույց տվել, ինձ է ցույց տվել, ինչ կապ ունի։ Նորա սկսում գաղափարական հեղափոխությունը։ Հեղափոխությունները, երբ որ հասարակությունը, երբ որ ցենց ասեմ, գժվում է, ցենց կոպիտ ասած։ Կոպիտ չէ, գժվում է։ Դրա մեջ գաղափար ինքը սա խույզերն է իրը։ Քեզ համար ո՞րն է այդ գաղափարը։ Ինչ գաղափար է այդ հեղափոխությունը։ Շատ գաղափարներ կան։ Հիմա դնամ այդ գաղափարների մասին խոսանք։ Շատ է ստենց ստեղից ընդը բանանում։ Որտեղ երբ որ ասում ես գաղափարական հեղափոխություն, դա կարելի է նաև կապիտալիստական գաղափարական։ Թող լինի։ Մենք եթե կոմունիստ ենք, դա չի նշանակում, որ հեղափոխությունները պետք է մերժենք։ Հա, տապուցից հետո է։ Դա չի նշանակում։ Մուրճ է։ Դա չի սիմվոլ։ Ուրջ այն սիմվոլն է, working class։ Working class-ը սիմվոլ։ Ո՞նց է Հայաստանում հիմա working class-ը վիճակը։ Որիշ։ Ուսի, շատ որի է։ Այսինքն դու քո ձեռքին ես մի սիմվոլ, որի թշնամին է այս հիմիկ իշխանությունը։ Ախպեր, իշխանությունն է իմ թշնամին։ Ամեն դեպքում ձախականության մեծ հաշվը ձախականության հետ կապ չունի։ Քանի որ այս ֆիլմով արվեստը կապել է մանկությունից եկած բաղմունքների հետ, մանկությանս ընկերներն էլ ինձ օգնեցին, որ պատս հասցեական սարքեմ, որ արվեստ դառնա։ Դա ուրեմն հողը դու ես եկա, դա ու դու ես եկա։ Սա զեկանը դես ես ու ծուտան դա։ Երկու ընկերներս էլ Դավիթները, բայց Հայաստանում չեն ապրում։ Բախտի բերմամբ նկարահանումների ժամանակ եկել էին։ Ես էլ գործի դրեցի։ Ես ես պետության գործերի եք մենց ընդհանրապես ես։ Մի ասը խոսում։ Այո, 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 Իրանք են ուզում, սովորական ասենք, այնց այն Big Brother-ի թեման է, էլի։ Street art-ը Իրանում իրանց աչքի առաջ է դուրս գալիս, չան էլ։ Չէ, այնց ինձ ուղղակի ձևը, չէ, առաջին ձևը դուրս չէր գալիս, այնց ասեմ։ Ոնց որ պայքարի ձևը, ոնց որ իմ համար այնց նոր եմ ստեղծել, այսինքն Street art-ը, որ այսինքն ես մեջը կարացնեմ լավը զգամ, որ դրանով կանեմ, այնց բողոք եմ, եթե հիմա ինեմ ստրիտ արտ անեմ, Նիկոլի դեմ, այսինքն նոր իշխանության դեմ, ոնց որ այն չի, այսինքն կամ նոր գործիք պետք է գտնեմ, որ դրա մեջ ես кайֆ ստանամ, ու համ кайֆ ստանամ, համ էլ կարողանամ ոնց որ, այսինքն պետք է նոր ձև գտնվի, դե հա, այդ մեկ, դա հաստատ ու այդ խնդիրները ինչ որ թվարկեցիր, այդ ոնց որ սպարզ երևում է։ Դա քեզ իշխանության դեմ չի։ Որտե իրանք սիրեն այդ։ Որտե իրանք էլ են արել ճոկում ես։
Այսինքն այս ամբողջ այս process-ները որ տեղի ունենում, տեղի ունենում քո գաղափարներին ի հակադրություն։ Այդ հարցը տելա իմ գաղափարներին հակադրություն։ Հա։ Քո հարցն էլ է իմ գաղափարներին հակադրություն։ Որովհետև մենք խոսում ենք գաղափարական խոսակցությունը։ Հիմա երբ որ դու մտնում ես քաղաքականության մեջ գաղափարներ չկան։ Այսինքն չկան գաղափարներ, չկա քաղաքականություն։ Ինչո՞ւ ոչ ես անում գաղափարական, եթե գաղափար չկա։ Դե պետք է հասնի նրան, որ քաղաքականություն չլինի։ Լավ, քո ուզածը հասնի նրան, որ քաղաքականություն չլինի, բայց դու փաստորեն օգնում ես մի քաղաքական ուժին, գա իշխանության, մյուս քաղաքականության։ Բոլորը պետք է օգնեն։ Ես չի պետք օգնեմ, եթե դու չես։ Բոլորը պետք է օգնեն, որ զարգանանք։ Ինչ։ Որ զարգանանք։ Ո՞նց զարգանանք։ Ո՞նց զարգանանք։ Այսինքն պատա որ կոռուպցիա չկա։ Կոռուպցիա չկա։ Հա։ Ո՞վ ասես չկա։ Չկա։ Ոչ չկա։ Չկա։ Քո սկանդալն է եղան։ Կա կոռուպցիա։ Հենց հիմա հասա հայտնենք գնանք։ Հասա ի՞նչ կոռուպցիա կա, հասա։ Հասա կոնկրետ ասա ի՞նչ։ Պարտիվը վճարեն կոռուպցիա։ Կոռուպցիա։ Իհարկե։ Դե գնա ոստի կնություն դիմի։ Արվեստը անընդհատ չի կարա բանը լինի, այսինքն ակտուալ նորությունների հետևից վազող ես իմ ինչ եմ, այդ լրագրություն չի, որպես քաղաքացի, որպես ակտիվիստ, ես իմ կարծիքը Facebook-ում հայտնել եմ, բնականաբար ես կողմ եմ եղել մարդկանց, հատ ակտիվիզմի բանը հետ, բայց դա եմ ասում, ստեղ համատարկումը մի կոմպոնենտ է, կարող վերցնենք բանը, մասնավորությունները, պարգևավճարները, աղքատությունը մարդկանց ուղեղումը, այսինքն սա այս բոլոր բանը, գաղափարները, բանին, լենինիզմ, մարքսիզմի թշնամի գաղափարներ են։ Հա։ Մեր սիտուացիայի մեջ այս գաղափարներին հավանաբար ալտերնատիվա մենք չունենք, որտեղ մենք չունենք քաղաքական սուբյեկտը, որը այդ ալտերնատիվան ներկայացնի։ Շարվեստից խոսա էլի, ախպերս, մի քիչ արվեստի խնդիրներից նայենք, բան, չեմ գիտեմ, կամ արի այդ չխոսենք էլի։ Դա արվեստի խնդիրը ո՞րն էր Սերժի ժամանակ։ Սերժի ժամանակը ո՞րն է։ Դե ասա Սերժի ժամանակը ո՞րն է։ 2008-ից 2009-ը։ Ո՞ր ժամանակներն է, ի՞նչ ժամանակները։ Հա, պետականի իշխանության։ Իսկ Խոչարյանի ժամանակ ի՞նչ ժամանակները։ Այսպես քեզ եմ հարցում, ասեմ ախպես, հիմա ինձ դնենք խորանանք ինչ ժամանակներ են, այդքան պրիմիտիվ ենք մտածում, հա, այդքան պրիմիտիվ, ոչ ազատ կամ արտահայտման եւ միանձնյա իշխանության ղեկավարման եւ խոշոր սեփականատիրության շահերի պաշտպանության ժամանակաշրջաններ են բոլոր 3 նախագահների ժամանակ։ Նույնը հիմա է, այդ եմ ուզում հասկանալ, այն ժամանակ խնդիրը որն էր արվեստի ու հիմա որն է խնդիրը արվեստը։ Արվեստագետի խնդիրը հենց արվեստի մեջ է, ամենամեծ խնդիրը մեր համար այն արվեստն է, այսինքն գույնը պետք է լինի խնդիրը, այնու գույնը իմ համար ամենամեծ խնդիրը է։ Մենք քաղաքական արվեստ չենք արել, մենք գնացել ենք, հասարակ բանացան, գնացել ենք, պրոստը մեր համար վերցել ենք բանը, մենք չգիտենք էտ ինչա, մենք չենք կարա էտենց, ես դնում են սահմանում, որ եսի քաղաքական, ու մեզ հետան սահմանեցին, որ մենք քաղաքական արվեստագետներ ենք։ Բայց դու գիտեր չէ, որ եթե դու ներկում ես ազգային ժողովի պարտերը, քեզ ասել են դու քաղաքական։ Անկեղծամ ասում, թե գիտեի։ Հիմա ազգային ժողովի պարտերն է, քեզ ոչ թե։ Ուրիշ բաներ եմ անում, բայց չեմ ուզում հանրային անցնեմ։ Դե հեղափոխությունից թվում է կառավարության համար ա եղել, իրանք լավ են ապրում, իրանք իրանք համարում են, ասենք working class, իրանք համարում են, որ շուտ հեղափոխությունի կատարածած, վերջ արդեն հեղափոխությունը, գուլյատ են անում։ Ահա, եկանք հասանք այդ կետին։ Բանան ուտում են, հասանք թույն, եկանք հասանք այդ կետին։ Ու այստեղ սկսվում է կոգնիտիվ դիսոնանսը ինձ։ Հիմա դա իշխանական դեմը չի խոսում։ Ինչի արվեստագետն ա խոսում, այնտեղ նա ակցիա, քեզ էս մի ակցիա ճոկում ես։ Ոցը պետք է որ արվեստագետը մտնի այս իշխանության հետ դասակարգային հարցերի պայքարի մեջ, որտեղից այդ գաղափարները շրջանառելու է սուբյեկտը։ Այդ գաղափարները կարող է ակտիվ չի երևում, բայց միշտ կա։ Ասենք օրինակ Դիլիջանը մի հատ տղա ինձ բողոքեց, ասաց Նիկոլայ կապ սկզբից փոխանակ հարցներին դոմփի մեզ դոմպեց։
դու։ Մտավորականի կերպարը պահելու համար, այո։ Այս լիքը մարդ է սրա մեջ ներգրավել, ամենակ իրա ցանկությունն է գրել, չեմ հիշում կոնկրետ, որն եմ ես գրել։ Կեսից շատ է իմ երազանքն էլ ա, որով ստորագրել եմ տակ, էլի։ Բայց ոչ բոլոր։ Ոչ բոլոր ասի, հա։ Ու հիմա այդ ծրագիրը, որ իրականացնում ենք, իդեան կայանում էր նրանում, որ եթե ես հրեական դրոշով քայլեմ ու մրթիստան, հավանաբար Հայաստանում բանկ մեծ քանակությամբ հակասեմականություն կա։ Այդ առաջին մեր գրանտն է Սորոսը ստացած։ Դա ասել է, բայց լսվացի։ Հա, ուզում եի ասել, որ իսկ հա, այդ էի ուզում ասել, որ դուրս ես գալի փողոց, դա արդեն է թուզական հեղափոխությունն է։ Դրանից հետո հասարակությունը արդեն պետք է գաղափարական հեղափոխության գնա, սկսի մտածել ինչ է անում, ուր է գնում։ Այդքան բան։ Հիմա քեզ էլ մոտ տեղի ունենում է այդ պրոցեսը Հայաստան։ Հա։ Վերջին ծախսն է 3500 դրամ կպչուն թղթերին։ Արվեստի մասին ֆիլմը նկարելու վրա ծախսվեց 9500 դրամ։ Իսկ հիմա մի հատ էլ վերադառնանք սիրո և համերաշխության օրերին ու անցնենք գործի՝ արվեստ ստանելու, մանկության հետաքրքրությունները հասցեականացնելու։